Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Կասեք գլխավոր պատճառը ինչու չեք վստահում Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, այո։ Սորես ինչ սրանք ընտրվել են, մինչև առ այսօր իրանք անդադ կատարում են դավաճանություններ։ Ու իրանք ինչքան են լկտիացել, որ սոր կայնում են ազգային ժողով տրիբունից, Արսեն Թորոսյանը, Թորոսյան չկա, այն բեմի ստրուկը, ինձ կներեն, որ մի քիչ կարես տհաճել արտել, բայց ինքը ազգին կայնում է, հայհոյում է, ընտանիք, մամա, պապա, այսինքն այդքանը մենք պետք է ուրանանք ու վստահենք այսօրվա իշխանությանը։ Հիմա լսի, Արսեն Թորոսյան, քեզ եմ ասում, քու մամամն էլ, պապատ էլ, ընտանիքդ էլ, քեզ բալետ անողներին էլ, քու ղեկավարի հետ միասին։ Մենք պայքարելու ենք, մինչև վերջ գնալու ենք, դուք չեք ելնելու։ Դրա համար էլ մենք չենք վստահում ձեզ, ձեր իշխանությանը ու ամեն քայլիկ դա կամ մյուսը, այն որ կինոներում նկարահանում է, Պոլի Փետա ձեռը, չգիտեմ ով է, սկի Արշակյանն է, ինչան ազգանունը, որ ազգային ժողովում, կային մսով ոտներ դեմ ջարդ։ Այսինքն իրանք ինչքան են լկտիացել, որ սոր կայնում են ազգին, ազգային ժողովի գլխավոր տրիբունայից կանգնում են ու ազգին վիրավորում են։ Ու այսքանը մենք պետք է հանդուրժենք։ Եթե մարդ հայ է, ինքնասիրություն ունի, ես ունի, ուրեմն պետք է դուրս գա, պայքարի, որ սորվա այս քեմալականներին մենք հանենք։ Ես ասել եմ թուրք ես, Արսեն քու խմբով ու թուրք էլ ասելու եմ։ Ինչ էլ ասեմ, որ ես քու մաման էլ, պապատ էլ, ընտանիքդ էլ։ Ինչքան հայ մարդիկ կան, մարտիկներ կան, կռված տղեր կան, բոլորի անունից եմ ասում։ Այդքանը կասեմ։ Շնորհակալ ենք։